over na te denken. Փրկարարության 4 հրացանակիրներն են Աթոս, Մատոս, Արամիս, Դարտանյան։ Հենա Կաստանցյանն էլ հետևից գալիս է։ Մեզ ժպտում եմ, մեջների ազաբն է, ժպտում եմ։ Ժողովուրդ ջան։ Բան ոչ։ Տղայա դե աղջիկ։ Տղա, տղա, տղա էլ աղջիկ է։ Կարող է առաջ երեխա լինի։ Մերսի, մերսի։ Մենք ենք մեր ուտակ։ Գիտեք չէ ծաղկտվողները ովքեր են, Փրկարար ծառայության 4 հրացանակիրներն են, Աթոսը, Մատոսը, Արամիսն ու Դարտանյանը։ Thank you.
շատ լավ չէ զերոմ է ծնվում ո՞վ պատրաստեք մտածած եք ի՞նչ է Դարտանյան նայ մի հատ։ Դարտանյան նայ։ Էն էլ Աթոսն է։
Սենակ չեք մտնի։ Կողքի սենյակ։ Հա։ Այդ կոֆի է սպասում։ Ենում ես, լսելա, որ ամուսնացած չես, կողիցը տեղ չէ էտում։ Բաս տանողը տունը մնաց, ասպես չեմ գնացը ես։ Այ,